Շնորհակալ եմ։ Իհարկե հետաձգմանը մենք կողմ ենք, բայց հետաձգումը խնդիրը չի լուծում։ Հետաձգումը ընդամենը երկու ամիս խնդիրը հեռացնում է։ Այդ առումով ավելի ճիշտ է խոսել ոչ թե ժամկետների մասին, այլ բովանդակության մասին։ Իսկ բովանդակությունը հետևյալն է։ Ես էլ այս ընթացքում հանդիպել եմ բազմաթիվ մարդկանց հետ, փոքր բիզնեսի ներկայացուցիչների հետ, որոնք ունեն լուրջ մտահոգություններ, և այս օրենքը այդ մարդկանց բերում է կանգնեցնում անորոշության առջև։ Մի քանի այդպիսի օրինակներ ասեմ և փորձեմ ընդհանրացնել։ Մասնավորապես շատ այսօր ոսկու շուկայում և ադամանդագործների մոտ, կներեք բարի համար, նիսիայով աշխատել է։ Երբ որ մարդը ստանում է ապրանք, մարդը վերցնում է ապրանք և փողը տալիս է, երբ որ այդ ապրանքը իրացվում է, վաճառվում է կամ մատանի է դառնում կամ շղթա է դառնում և այլն, և այս դեպքում դու չես կարող, որովհետև կարող է այդ գործարքը ընդհանրապես արդյունք չունենալ։ Եվ ինքը չարած գործարքի համար մտնի շրջանառության մեջ, մտնի հարկային դաշտ, ուղղակի տրամաբանությունից դուրս է, սա մեկ օրինակ, կան ուրիշ դեպքեր, շատ չեմ ուզում առասնեմ, երբ անգամ փոքր միջին ձեռնարկատերը ուզենա էլ, թուղթ չի կարող ներկայացնել։ Այդ ձևի դեպքեր կան, մենք քննարկել ենք, ձեր հետ խոսել եմ։ Ինչ է տեղի ունենալու։ Այս մարդիկ ասում են, որ այս օրենքի կիրառման դեպքում երկու բան գոնե հստակ է, մի մասը փակվելու է, ես և նախարարն եմ ասել, և այստեղ եմ հրապարակել, որ հստակ առնվազն ես հաշվարկել եմ 500 փոքր միջին ձեռնարկություն, երկու ամսվա ընթացքում կփակվի։ Փակվող ձեռնարկությունները ինչ են լինելու, հստակ է։ Մյուսը, որ հետևելու է այս օրենքի կիրարկմանը, ստվերի դաշտ մտնել է։ Իրականությունը այսօր այս է, պարոն Միրոմյան, կա այս դաշտում մի X գումար, որը իսկապես չի հարկվում։ Ստվերում է, կարող ենք այսպես ասել, ստվերում է։ Եվ այդ ստվերի հաշվին են իրենք տուն պահում։ Սա իրականությունը։ Իրականության եկեք ուղիղ աչքերով նայենք և հստակ ասենք, ինչ է տեղի ունենում մեր երկրում։ Իրենք ըմբոստանում են սրա դեմ, և եթե մենք այս օրենքը սկսենք կիրառել, այդ մարդիկ ոչ թե հարկային դաշտ են մտնելու, այլ ավելի են խորանալու ստվերի մեջ։ Այսօր ակնհայտ է, որ և ոսկեգործյան, և ադամանդագործյան բնագավառում բավականաչափ տարածված է ստվերում աշխատել։ Մարդիկ տանը մի հատ հաստոց են դնում, աշխատում են։ Եվ իրենց ապրանքը վաճառում են Հարևանի, Բարեկամի, արտասահման գնացող, Ռուսաստան գնացողների միջոցով։ Այս սրա հաշվին մենք որ սկսեցինք կիրառել, ոչ թե այդ մարդկանց ստվեր ես բերել, որ ստվերից հանելու ես, այլ մի մասին ուղղակի ավելի խորը ստվեր ես մտցնելու։ Եվ տեղի է ունենալու հետևյալը։ Մարդիկ, որոնք չեն դիմանալու այս ճնշման, ուղղակիորեն կամ գնալու են, կամ ձեր ասած ստվերը մեծացնելու են, արդյունքում ստացվելու է ավելի շատ ստվերային քաղաքականություն, ձեր բյուջեից դուրս գումարներ, որի օգուտը տնտեսական դուք չեք լուծելու։ Դուք լուծում եք այսօր այս պայ խնդիրը, բայց բանի առումով, հետագա մեծ երկար ծրագրի առումով դուք կորցնելու եք մուծողներին։ Այսինքն ստացվում է, որ լավ խնդիր լուծելու արդյունքում մենք կորցնելու ենք այն մարդկանց, ովքեր փող են բերելու այդ լավ խնդիր իրականացնելու համար։ Ընդ որում սա օրինաչափություն է։ Քաղաքական գործչի առաքելությունն է նաև այն, որ տարբեր օրինակներ բերի կողքի իրար կողքի դնի, մոզաիկա սարքի և երևույթը ներկայացնի։ Հիմա ես դες տեսում եմ օրինակներ եմ բերում։ Գազի գնի համար ես նույն ելույթ ունեցել եմ, հոսանքի համար ունեցել եմ, թոշակների համար ունեցել եմ, կարմիր գծերի համար խոսել եմ, բոլոր այն երևույթները, որտեղի որի արդյունքում դուք ուզում եք փող ստանալ, ձեր մղումը բարի է, ճիշտ է, բյուջեն պետք է լսնել, արդյունքում կորցրել ենք սպառողներին։ Գազի թանկացման ամեն գազի թանկացում միջինացված 5% գազի սպառող է կորցրել։ Հոսանքի ամեն մի հոսանքի թանկացում, էլեկտրական հոսանքի թանկացում, առնվազն 4-5% տարեկան կորցրել ենք հոսանքի սպառում, հոսանքի սպառող։ Թոշակների հետ կապված։ Ուրեմն հիմա ձեզ ասեմ, հունվարի 1-ից Ռուսաստան մտնելը դառնալու է շատ ավելի հեշտ, աշխատանք գտնելը շատ ավելի դառնալու հեշտ, քաղաքացիություն ստանալը դառնալու հեշտ, թոշակառուները այնտեղ $300 են։ Նվազագույն թոշակ, ով դարձավ Ռուսաստանի քաղաքացի, $300-400, մեր մոտ ինչքան է, $100 համարժեք։ Այսինքն, եթե մենք ստեղծում ենք միջավայր, որ մարդիկ գնում են դեպի շատ գումար ստանալը, գնում են ավելի բարկեցի կյանք, ավելի բարգավաճ, իհարկե պիտի գնան։ Հիմա այս արդյունքում մենք կորցնելու ենք և թոշակառուին, և սպառողին, և գազվարողին, և հոսանքվարողին, և կարմիր գծի համար փողմուծողին, որն է մեր քաղաքականությունը։ Կոպեկ հավաքել այսօր, խնդիրը լուծել, բյուջեի հարցը լուծել, ուսուցչի զինվորի հարցը լուծել, թե ստեղծել այնպիսի միջավայր, որ գործատու լինի, որ աշխատող լինի, փոքր ձեռնարկություն զարգանա, միջին ձեռնարկություն զարգանա, նրա հարկ տալու հնարավորություններ մեծանա։ Մենք գնում ենք լրիվ հակառակ ծայրով, լրիվ հակառակ ուղությամբ, լրիվ հակառակ տրամաբանությամբ։ Ջանդամ, թե այդ փոքր ձեռնարկատերը կգնա,
կարտագաղթի, ստվերքը մտնի, չի մուծի, կհրաժարվի, բայց այս պահին գումարը հավաքել։ Այս պահին էլ հոսանքի հետ կապած, դուք չգիտեք, այս ընդհանուր եմ ասում, իմ ձեզ չես, պարլամենտին եմ ես, ով չգիտի, որ ինչքան թանգացնում ենք, լևի գծեր այնքան շատանում են։ Մենք որքան էլ գազի գինը բարձրացնենք, գազի կորուստը չի պակասում, նույնն է մնում։ Այդ 11%, 13% կորուստները Հայաստանի կեղտոտ գումարների վաստակելու միջոցն են։ Միլիոնավոր, միլիարդավոր դոլարներ գնում է գազի վերանորոգման համար, գազի նորացման համար, էլեկտրական հոսանքների վերակառուցման համար, բայց կորուստները մնում են նույնը։ Սա նշանակում է, ինչքան դու ուզում ես ավելացրու, գինը ավելացրու, իշխանավորի կերած գումարը չի պակասում։ Եվ այդ ամբողջ, եւ եթե այդպես սկզբունքային եք, հիմա նայեք, գազի համար հետ գնացիք, թոշակների համար որոշումներից հետ գնացիք, կարմիր գծերի համար հետ գնացիք, հիմա հղիների համար որոշումներից հետ եք գնում, այսինքն այսինչ ռեֆորմներ եք բերում, սահմանադրությունն էլ ձեզ վերադիր, այսինչ ռեֆորմներ եք բերում, որ մի քիչ ճնշումա լինում, հետ եք կանգնում, այսինքն եթե այդքան սկզբունքային եք, այդքան ճիշտ եք, եթե այդ ամենը համարում եք ճիշտ, ընդամենը մի շաբաթ ճնշումա պետք ձեր վրա գործադրել և դուք հետ եք կանգնում, հղիներինը ճիշտ էր, բան չի հետ կանգնեցի։ Թող կենսաթոշակայինները ճիշտ էր, ինչի հետ կանգնեց։ Այս մեկը թենց ճիշտ էր, ու այդ մեզ համոզում է, որ բյուջեն կպայթի, եթե այս օրենքը չկիրառվի, ինչի տարակ փետրվարին մեկ։ Հիմա փետրվարին ես ձեզ խոստանում եմ, որ այդ ժողովուրդը էլի ոտքի է կանգնելու, ինչ է կանել, մի հատ էլ հունիսի մեկ եք տանելու։ Դե եթե սկզբունքային եք, քաղաքական դիրքորոշում ունեցեք, եկեք ասեք, չէ, սա ճիշտ է և դուք չեք հասկանում ու քվեարկեք, խիեք հետ գնում, այդ ձեր հետ քայլ անել ես, բոլոր նշածս օրինաչափությունների մեջ, նշանակում է, որ դուք էլ համոզված չեք ձեր խնդրի ճշմարտացության ու արդարացության մեջ։ Եվ հիմա էլ սա է, փետրվարին այդ շարժումը կսկսվի, կամ մի մասը կգնա, կամ մի մասը ստվեր կմտնի, ինչպես ասեց, մի մասը դուրս կգա փողոց, դուք ստիպված կգնեք հաջորդ քայլ անել։ Ասածս ինչն է, ձեր մոտեցումների մեջ չկա համակարգված, չկա ռազմավարական մոտեցում։ Իսկ այդպես կառավարել չի կարելի, այդպես ռեֆորմներ չի կարելի, եւ մի հատ էլ պրոբլեմ կա։ Այս ժողովուրդը ոչ միայն դժգոհ է ռեֆորմից, այլ դժգոհ է ռեֆորմ իրականացնողից։ Գագիկ Խաչատրյանը ինչ ռեֆորմ էլ անի, չեն հավատալու։ Բիզնեսմենը իրավունք չունի բիզնեսի մասին օրենք բերի։ Ինչ էլ ուզում է կարեք, այդ մարդու նկատմամբ ակնածանք, հարգանք որպես օրենքի, որպես անաչար տնտեսական ռազմավարություն իրականացնում ենք, կանմը չկա, որտեղ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի գիտի ինչ բիզնես ունի, Գագիկ Խաչատրյանը ինչ գործունեություն իրականացնում, ձեր մնացած բոլոր նախարները, որոնք ռեֆորմի կիրառողներ են, ռեֆորմների կրողներ են, չի կար այսպես լինի։ Դամ այլ քաղաքացին կարմիր գիծը վատ բան է, շատ լավ բան է, ինչի՞ չի հավատացին, որտեղ իմացան փող ուրիշ տեղ ա գնում, ուրիշ ծրագիր ա գնում, ոչ թե դա ճանապարհների որակներ, ոչ թե ճանապարհների տրանսպորտի անվտանգության որակի խնդիրներ լուծում, այլ լրիվ ուրիշ խնդիրներ լուծում։ Այս կարգով ռեֆորմի կատարողին չհավատալով ռեֆորմ չի իրականացվի, վստահություն չլինելու դեպքում երբեք չի լինի, անգամ լավ բան էլ անեք։ Եվ այս տվյալ այս խնդիրը մտնում է այդ օրինաչափությունների մեջ։ Շնորհակալություն։